Բարև ձեզ իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հանուն ժողովրդի բարեկեցության մարդասիրական և տնտեսական զարգացման հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Այսեր Իսայան իշխանություն պարոն Իսայան հրավերն ընդունելու համար։ Պարոն Իսայան, գիտենք, որ վերջին շրջանում շատ ակտիվորեն զբաղվում եք վիրավոր զինվորների հետ կապված խնդիրներով, որոնք այսպես ասած բարեգործության անվան տակ փորձում են ինչ-որ խարդախություններ անել։ Ինչ է կատարվում այս այսպես ասած ոլորտում և ովքեր են փորձում այսպես ասած մարդկանց հույզերի վրա ինչ-որ գումարներ կորզել և գումարներ աշխատել։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Այն ինչ որ այսօր տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, անունը դնենք բարեգործական ծառայություն վիրավոր և անդամալույց, սեւի նույնիսկ անշարժունակ վիճակ ձեռք բերված զինվորներին ու նրանց արյան գնով գումար վաստակողներին, դա շատ ցավալի երևույթ է։ Եվ բնականաբար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր զբաղվում են իրական բարեգործությամբ, ովքեր կանգնած են զինվորի կողքին, վիրավորի կողքին, անհայտ կորածների ընտանիքների կողքին և ընդհանրապես առհասարակ բանակի կողքին կանգնած ցանկացած անհատից ես շնորհակալություն եմ հայտնում և ուզում եմ իմ խորին հիասթափությունը հայտնել այսօր բացահայտող բազմաթիվ և բազմապիսի չունեն գնահատական տալու իրանց առարկին, այսինքն եթե լինել բալային սանդղակով, ուրեմն կգնար մինուս անվերսություն, բարոյա զրկված անձանց մի խումբ, ովքեր որ գումար են ուղակի վաստակում, ովքեր կյանք են վայելում վիրավոր զինվորի արինով ներկված գումարներով։ Կան կոնկրետ օրինակներ, ովքեր են նրանք։ Բնականաբար կան, բնականաբար կան։ Այսօր կան հարուցված քրեական գործեր, ինչպես մենք հարցեցին և մեզ տեղեկացրեցին, որ կան բազմաթիվ տուժածներ և բազմաթիվ բողոքներ քրեական գործի շրջանակներում։ Եվ ցավում եմ, շատ եմ ցավում, որ դրանցից մեկը մայր է, կան տղամարդիկ էլ կան, ովքեր զբաղվում են այդպիսի գործունեությամբ, և այսօր ասում են քրեական գործի շրջանակներով, բայց ամենամեծ գումարային շրջանառությունը, որը տեղի ունեցել Հայաստանում արտերկրից ուղարկված որպես մեծ խոշոր չափի գումար, դա կնոջ ձեռքով, մայր կոչեցյալի, որը իրականում չունի մոր մետ արժանիքները կոչվելու։ Շատ եմ ցավում, բայց կա, բնականաբար կա։ Խոսքը Արաքսիա Հովանեսյանի մասին է։ Ցավոք այո։ Ցավոք այո, ես չեմ էլ ուզում նրա անունը արտաբերել, որովհետև անկեղծ ասած նրա անունը կապված է Արաքս բառի հետ, իսկ Արաքսը դա մայր գետն է, և ես ուղղակի ափսոսում եմ, որ այդ սուրբ անունը դրված է այս անսուրբ անձնավորության վրա։ Գիտեք, իրականում Արաքսիային ամենաառաջի, եթե չասեմ ամենաառաջինը, ուրեմն ամենաառաջիններից մեկը ես եմ եղել, որ անդրադարձել եմ Արաքսիայի գործունեությանը, երբ ինձ ազանգեց ծնողներից մեկը, վիրավոր զինվորի, և տուն հրավիրեց։ Երբ գնացինք նրանց տուն, ուրեմն նա ներկացրեց ծրար, որի վրա գրված էր 87,500 ռուբլի, սակայն իրականում նրա մեջ դրամ էր։ Այսինքն այդ ընթացքում տվյալ ժամանակահատվածի հետ կապված մոտավորապես 140-150 հազար դրամի տարբերություն էր տալի կուրսի մեջ։ Ու ամենացավալին որն է, տվյալ անձը, ուրեմն ուղիղ եթերում լայվ տարբերակով մտնում է, ուրեմն ցույց է տալի ծրարները, որ տալիս է զինվորին, սակայն իրականում ցույց տված գումարը և ներսի պարունակությունը իրար չեն համապատասխանել։ Եվ երբ մենք ունեցանք բազմաթիվ այսպիսի շփման արդյունքում, ես առանց երկար մտածելու ահազանգեցի և բարձրացեցի հարցը ուսումնասիրելու Արաքսիայի գործունեությունը, ինչու էր կայանում նրա գործունեությունը, զինվորի համար ուղարկված գումարը լափելով։ Փաստերը բազմաթիվ են, փաստերը անհերքելի են։ Ես երբևէ անպատասխանատու հայտարարություններ չեմ արել, հարգելի պարոն Սարաֆյան, իմ կատարած հայտարարությունների շրջանակում միշտ ես հղում եմ կատարել փաստաթղթի, հղում եմ կատարել դեպքի, ֆիքսված առանձին դեպքերի։ Եվ
դեպքերը բազմաթիվ էին։ Զրուցել են բազմաթիվ ծնողների հետ, դժվարությունների հետ կապված, եւ ամենացավալին ո՞րն է՝ իրեն արդարացնելու ամենամեծ մոլուցքով տարապող այս աղջնակը, նա նույնիսկ աղջնակի ուղեղով չի առաջնորդվում, ամեն ջանք գործադրում է, որպեսզի մաքուր դուրս գա իր իսկ կողմից կեղտոտված ջրից։ Ինչ է նա, ինչպես է արդարանում, հա, ինչ է ասում, դուք մեկ անգամ չէ, որ հնչեցրել եք նույն մեղադրանքները սոցցանցերում եւ այլն, բնականաբար նա դրանից տեղյակ է, ինչ պարզաբանում են նա ներկայացնում։ Գիտեք, մի փոքր ուղղակի ես ձեզ հումորով եմ նույնիսկ ես իր կողմից բարձրացված իմ անձին վիրավորանքներ, բան, ուրեմն ամենաառաջի անգամ, երբ ես անդրադարձա նրան, ես ուղղակի տեսա սոցցանցում տարածված այսպիսի մի գրառում. «Իրավացի եք»։ Իզուր չի ասված, «Եզդին մնում է Եզդի, եւ եթե ոսկե լինի, գրպանումը չպահես»։ Ամենաարագ արձագանքը եղավ իմ կողմից։ Ես նրան վիրավորեցի, ուղղակի վիրավորեցի, բայց ոչ հայանքը, ոչ բանով, ուղղակի անդրադարձա նրա կողմից կատարած հայտարարությանը։ Եվ այստեղ պատկերացրեք ինչ տեղի ունեցավ։ Ինձ զանգեցին բազմաթիվ մարդիկ եւ խնդրում էին, որպեսզի ես հեռացնեմ իմ գրառումը։ Ես խնդրանքին ընդառաջ գնալով ընդամենը մի բան ասեցի. «Նա պիտի ներողություն խնդրի»։ Եվ միչև տվյալ աղջնակը ներողություն կխնդրեր, ես ունեցա մի քանի ծնողների հետ եւս խոսակցություններ, եւ պարզվեց, որ ինքը ոչ թե մենակ Արմեն Հասանյանի դրվագով է անցնում, կամ Թեմուրի, կամ Գուրգենի, կամ Սևանցի Արմենի, կամ մյուս, այսպես ամները կարող են բազմաթիվ թվարկել, այլ եւս մի քանի ծնողի հետ մենք ունեցանք զրույցներ, եւ բոլոր ինձ ասում էին մի բան, որ այո, երեխայի առնով զբոր է բացել ու գումարը չկա, ու գումարը չկա, ու ինձ ուղարկեցին տեսանյութեր։ Երբ ես ինձ զանգողներին ուղակի շատ կարճ առաջարկեցի, նա բացի ներողություն խնդրելուց պետք է վերականգնի բոլորի ֆինանսական կորուստները, բոլորի անխտիր, ինձ խնդրեցին տալ ժամանակ, 10-օրյա ժամանակ, որպեսզի նա կատարի սխալների շտկում։ Ես առաջարկել եմ, որպեսզի տվյալ աղջիկը հանդիպի ինձ հետ եւ զրուցենք, հստակ ֆիքսելով իր կողմից յուրացրած, կորզած, լափած գումարներն ու հասյատերերին։ Պանիսան, նա որպես միջնորդ է այդ գումարները կորցել, այսքան բարերարների գումարները չեն հասել վիրավոր զինվորներին, թե պարզապես ինքը սոցցանցերում հրապարակելով ինչ-որ զինվորների լուսանկարներ, գումարներ է հայթայթել եւ այսպես դրանք տեղ չեն հասել։ Տեղադրվել են զինվորների նկատներ, այստեղ մի եւս մի այսպիսի դիպաց կա, ուրեմն նույնիսկ որոշ բժիշկներ այս հիվանդության կորոնայի պայմաններում վերակենդանացման բաժին չեն մտնում, իսկ Արաքսյան ունեցել է թույլատվություն վերակենդանացման բաժին մտնելու եւ վերակենդանացման բաժնում կատարելու նկարահանումներ, որ տեսեք այս վիրավորը, տեսեք այն վիրավորը, եւ տեղադրելով մարդկանց մոտ, բնականաբար մեր արտերկում բնակվողների եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում բնակվող ազգաբնակչության մոտ, ով որ ունեցել է ֆինանսական հնարավորություն, մեծ ցանկություն է առաջացել օգնել վիրավորին, կանգնել ծնողի կողքին, կանգնել զինվորի կողքին, իսկ նա գնացել մեխանիզմը այնքան պրիմիտիվ մեխանիզմ, սակայն այդ մեխանիզմը նա իրագործել է, ուրեմն այն անձով, որ պահանջել է իր կողմից ուղարկվածը ցուցադրել եթերում, նա ցուցադրում է 50,000 ռուբլի, ռուբլին ցույց է տալի բայց ծրարով, եւ փակ ծրարով մեր կողմից իրականացված զբորի արդյունքում 150,000, բայց ոչ չի ասում, ոչ ռուբլի, ոչ դրամ, այսինքն ցույց է տալի երկու ծրար, որի մեջ պետք է լիներ 200,000 ռուբլի, սակայն իրականում մենք բախվում ենք մեկ այդ իրականության հետ, 50,000 ռուբլի, որը ցույց է տալի, եւ փակ ծրարով 150,000 դրամ, որը մարդիկ ընդունել են ռուբլու տեղ, ու այսպես բազմաթիվ։ Պանիսյան, եթե ունեք փաստեր, արդյոք դիմել եք իրավապահներին եւ ինչ փուլում է այս գործը։ Ուրեմն ամենա սկզբից մենք համագործակցել ենք Արմավիրի ազգային անվտանգության ծառայության Արմավիրի ստորաբաժանման հետ, հարցը բարձրացվել է, հարցը քննարկվել է, ես ինքս մասնակցել եմ քննարկմանը, եւ ես ուզում եմ իմ շնորհակալությունը ձեր հարթակը օգտագործելով իմ շնորհակալությունը հայտնել ազգային անվտանգության ծառայության Արմավիրի բաժնի օպերլիազոր Նարեկ Գասպարյանին, հիանալի անձնավորություն, իր գործի պրոֆեսիոնալ է,
Եվ ես շատ շնորհակալ կլինեի, չնայած մենք միջնորդություն կներկայացնենք, կխնդրենք, որպեսզի նա արժանանա խրախուսանքի ազգային անվտանգության ծառայության տնօրենի կողմից, բացահայտվեցին բազմաթիվ եւ բազմոպիսի կատարած հափշտակումներ, ես եմ ասեմ, իրենց հաշվի համարներով։ Ու ամենացավալին որն է, ամենացավալին եւ ոչ միայն ամենացավալին, այլ նաեւ ամենանողկալին, նա օգտագործել էր իր հիվանդ մոր հաշվի համարը, գիտակցել որ կար ժամանակ հետո մայրը մահանալու է եւ մահացած կնոջից հարցում կատարել բնականաբար դժվար է լինելու, որովհետեւ քարտի վրա եկած գումարը նա սկսել էր բանանել, կանխիկացնել եւ քարտի վրա եւ բանկերում, եւ այստեղ բազմաթիվ կտրոններ կան, որոնք գումար ուղարկողներ ուղարկել են Ռուսաստանից, բազմաթիվ կտրոններ ուղարկված տարբեր չափի գումարներով։ Երբ իմ աշխատասենյակում հարմավիրում մենք հանդիպեցինք նրա հետ, ես իրան հարց տվեցի, ասի, գիտես ինչ կա, քո կատարածը ճիշտ չի, այ այս ինչի հետ կապված, նա փնտրեց մի ուրիշ ամենա վերջի աստիճանի սպորտ ստախոսությունը, նա ներկայացնում է, որ գիշերվա ժամը 2-3-ին ինքը իրավունք է ունեցել մտնելու պաշտպանության նախարարության կանազի հոսպիտալի հոգեկան հիվանդների բաժանում եւ գիշերվա ժամը 2-3-ին ծնողի խնդրանքով իր հիվանդ երեխային խնամելու, այսինքն ինչ է անում այս մարդը, մի ամբողջ բաժանմունքի հերթապահ բժիշկով եւ բոլորով կանգնացնում է քրեական պատասխանատվության առջեւ, այսինքն նախ առաջինը զինվորի պատիվը, որովհետեւ բոլոր բժիշկները տվյալ համակարգում զինվորականներ են, զինվորականի պատիվը, բժշկի պատիվը, անկեղծ ասած, երբ ես այցելում եմ ցանկացած զինվորական կամ քաղաքացիական հիվանդանոց զինվորներին այցելելու, ես պատրաստ եմ ցանկացած բժշկի, բուժքրոջ, զինվորին խնամողի ձեռքը համբուրելու, երբ տեսնում թե ինչպեսի հոգատարությամբ են նրանք վերաբերվում։ Իսկ այստեղ ինչ է տեղի ունենում, մենք ունենք ձայնագրություն, որը հստակ ներկայացվել է համապատասխան ծառայություններին, որտեղ նա հայտարարում է, որ վիրավոր զինվորին տեր կանգնելու համար նա բժիշկներին է փոխանցել $3,000 կաշառք։ Առանց երկար մտածելու ես զանգարել եմ տվյալ բժիշկներին եւ ասել եմ, եղբայր, ձեր պատիվը առատավորում են, եւ նմանապես ձեր հարթակը օգտագործելով եւ դիմում եմ նաեւ պաշտպանության նախարարության համապատասխան ստորաբաժաններին, եղբայր, պաշտպանության նախարարության համակարգում աշխատող բժշկի պատիվը առատավորում են, տեր կանգնեք ձեր պատվին, որովհետև իմ համար զինվորական պատվից առավել բարձր պատիվ այսօրվա դրության, որովհետև ձեր պատվից կախված է նաև Հայաստանի Հանրապետության պետական սահմանի անվտանգության պատիվը եւ մեր բոլոր քաղաքացիների անվտանգությունը։ Իսկ այստեղ մի գումար լափո, որը գործել է, ես համոզված եմ, որ գործել է ցանցային տարբերակով, նա միայնակ չի եղել, շխտական տարբերակով գործող անձը պախարակում է զինվորական բժշկի կամ առհասարակ բժշկի արժանապատվությունը, որ վիրավոր անդամահատված բժշկին խնամելու համար, զինվորին խնամելու համար նա բժիշկներին կաշառք է տվել։ Այսինքն ի՞նչ կարգի նող կանգ։ Պարոն Իսայան, արդյոք այս ամենը զուտ այսպես հրապարակայնացնելու համատեքստում պետք է լինի, թե սա այլևս դատարանի իրավապահների գործն է եւ արդյոք նրանց հետ հույսեր կապում եք, հա, որ ոչ միայն այսպես կբարձրաձայնենք, կանցնիկը գնա, այլ կլինի նաեւ արդարադատություն։ Գիտեք ինչ կա, կոնկրետ այս դրվակով, Արաքսիայի դրվակով ես ուզում եմ մի բանի անդրադառնալ, սա ուղղակի ես չեմ կարող չանդրադառնալ, քանի որ այստեղ շոշափվեց նաև իմ անունը, միջև արդարադատությանը հասնել է, հարգելի պարոն Սարաֆյան, ուրեմն երբ ես հեռացրեցի, ուղղակի գնացի ընդառաջ եւ հեռացրեցի տվյալ հրապարակում իմ կողմից կատարված Արաքսիայի Եզդի ազգին վիրավորելուն հակադարձելու հետ կապված, տեղի ունեցավ հրապարակում, որ տեսակ այսերը չխոսեց, պոստը հեռացվեց, եթերը փչացավ, իմ հետ խաղանելը դժվար է, հավդպան է, վտանգավոր է, այսինքն ստացվեց այնպես, որ կարողացան ինձ վախացնել։ Դե դա ով ինձ շանաչում է եւ ով ծանոթ է իմ
գործունեությանը համոզված եմ մի բանում, ինձ վախացնել հնարավոր չի։ Իմ վախը ծնվելուց արդեն չափել են, ծնվելուց։ Փարգասու առավել եւս զինվորի ու բանակի կողքին կանգնելու համար ինձ վախացնելու տարբերակ չկա։ Բայց ես սրտի մեծ ցավով եմ ուզում արձանագրել մի բան, որ երբ ինձ զանգահարեցին իմ ազգակիցները Ռուսաստանի Դաշնությունից եւ նախկին Սովետական Միության տարբեր երկրներից եւ խնդրեցին ընդամենը ընդառաջ գնալ Արաքսիային, ես հարգում եմ բոլորին, բոլորին, ով ինձ զանգեց, նրան զանգել էին հայ համայնքի ներկայացուցիչները եւ խնդրել էին, որպեսզի ես ոչ թե իմ ազգակից եզդիներն էին զանգել ինձ, այլ եզդիներին, իմ բարեկամներին, առնակից բարեկամներին նույնիսկ զանգահարել էին տարբեր համայնքների հայ համայնքի ներկայացուցիչները եւ խնդրել էին, որպեսզի ես օգնեմ տամ ուղղվելու հնարավորություն։ Հիմա ես ուղղակի այստեղից խոսքս ուղում եմ բոլորին, առանց խտրականություն դնելու, թե ով է եղել այդ համայնքի ներկայացուցիչները։ Դուք առհասարակ իրավունք ունեք զինվորի կենաց խմելու, դուք առհասարակ բարոյական իրավունք ունեք նահատակված զինվորի կամ վիրավորի կենթանի կենաց խմելու։ Մի հատ ուղղակի Արաքսիային պաշտպանելու հետ կապված, ոչ թե միայն Արաքսիային, այլ ցանկացած նմանատիպ գործունեության մեջ թաթախվածին պաշտպանելուց առաջ մտածեք, ում կողքն է կանգնում՝ զինվորի, վիրավորի, նահատակվածի ընտանիքի, թե լափողի, թալանչի ու բարոյական կերպար չունեցողի։ Պարոն Իսան, ինչպես պիտի պաշտպանվեն, հա, այսպես ասած, կեղծարարներից եւ այլն եւ այլն, ովքեր փորձելու են անընդհատ այս խոցերի խմբերին օգտագործել իրենց շահերի համար, դուք որպես իրավապաշտպան ինչ խորհուրդ կտաք նույն վիրավոր զինվորներին, զոհվածների ընտանիքներին, այսպես ասած, ընդունել բոլորի օգնությունը, թե պետք է այստեղ էլ տարբերակում ցնել, հասկանալ ով է որտեղից եւ ինչ։ Գիտեք, ես համոզված եմ, որ ազգային ավտանգության ծառայությունում եւ ոստիկանության քրեական գլխավոր վարչությունում, ինչու համար եմ ես մատնանշում ես երկու ծառայությունները, ոչ թե ամբողջ ոստիկանական համակարգը, փառկասու արդյուն է, եւ ես ուզում եմ այստեղից ուղղակի շնորհակալական խոսք ուղարկել նաեւ Արմավիրի ոստիկանական բաժանմունքին, որ իրականում տղաները շատ արթուն են, մենք բազմաթիվ հարցերով համագործակցում ենք իրար հետ, իմ համար ամենամեծ, ամենամեծ բան, որպես իրավապաշտպանի, ամենամեծ գրավականը, երբ որ դուք կարողանում եք համագործակցել մի ոլորտի հետ, որը արդյունավետ է որոշ ոլորտներում աշխատում, այստեղ խոսք վերաբերում է ընտանեկան բռնություններին, հանցագործությունների բացահայտումներին, ես նշում եմ ազգային ամտանգության ծառայության եւ ոստիկանության քրեական գլխավոր վարչության, այս երկու ծառայությունները շատ մեծ հեշտությամբ կարող են կոնտրոլ անել, վերահսկողություն սահմանել նմանատիպ գործունեությամբ զբաղվողների վրա, եւ միանշանակ, միանշանակ ոչ ոք չի կարող լափել ոչինչ։ Հնարավոր է, գիտեք, հին խոսքը ասում է բանին, յուղ հալոսնողը ու մատը լիզում է։ Այսինքն, եթե տվյալ գործունեության մեջ կա ինչ-որ մեկը, որ նրան տալիս են եւ ճանապարհացախս, տալիս են, հավատացեք, եւ ճանապարհացախս, եւ ճանապարհին ինչ-որ մի բան ուտելու, սնվելու, դա մենք բոլորս հասկանում ենք, ով որ գումար ուղարկում է, նա նաեւ ճանապարհացախս է հատկացնում, բայց այստեղ ես ուզում եմ եւս մի դարձյալ անդրադառնալ այդ տվյալ աղջնակին, հիմա տեսեք, հարգելի պարոն Սարաֆյան, սա թող բոլոր ծնողները, բոլոր ծնողները իմ կատարած հայտարարության հետ գնահատականը արժանացնեն ուղղակի բարոյական տեսակետից։ Ուրեմն Արաքսիան սիրային կապի մեջ է գոսպիտալից բուժված զինվորի հետ, 20 տարեկան, կրկնակի անգամ փոքր, սա մեկ։ Երկրորդը, թե ինչպիսի հատկացումներ է եղել տվյալ տղային, սա մեկ այլ հարց է, սա երկուս։ Երբ մենք նայում ենք նրանց կողմից կատարված հրապարակումները Facebook-յան էջերում, նրանց կազմակերպած հանգիստները իրենց հաճույքների համար,
Նրանց կողմից օգտագործվող մեքենաները, պատկերացրեք, երբեմնի Վարշավիրանոցում հասարակ մաս կդրողը կամ չգիտեմ, ինչպիսի ծառայություն մատուցողը, այսօր երկու շունիկ ունի, որոնց արժեքը գերազանցում է 3000 դոլարը, որ գումարով։ Նա օգտվում է X5 մագնիշի ավտոմեքենայից, նրա տանը տեղադրված է նոր կահույք, որ գումարներով։ Նա բոլոր խանութներին պարտք է եղել։ Հարևանների հետ, բազմաթիվ հարևանների հետ մենք զրուցել ենք, ուղղակի ուզեցել ենք, միչև մարդուն ինչ-որ մի բանի մեջ մեղադրել է, մենք ունենանք այդ մեղադրանքը ներկայացնելու գոնե բարոյական իրավունք։ Մենք այդ բարոյական իրավունքը ձեռք ենք բերել առաջինիս նրա կողմից լափած գումարից հետո։ Դրանից հետո, երբ որ մենք սկսել ենք հետաքրքրվել, թե ինչպիսի հարստություն է նա ձեռք բերել կամ կուտակել, կամ ինչպիսի հաճույքներից է օգտվել, ես միանշանակ համոզված եմ, տվյալ անձը հայտնվելու է կանանց գաղութում։ Կարծում եք այս պատերազմից հետո է նա այնց հանկարծակի հարստացել, այսպես ասած թեզը սերը տարիք չի հարցնում և նորմալ է հարցնում։ Եթե գիտեք ինչ կա, սերը տարիք չի հարցնում, թող բարով սիրահարվեն իրար, բայց եթե ես ինքս զրուցած չլինեի իմ աշխատասենյակում երկուսի հետ էլ, ես այստեղից այդ հայտարարությունը չէի անի։ Այսինքն երկուսով եղել են իմ մոտ աշխատասենյակում, երկուսի հետ էլ ես զրուցել եմ, երկուսին էլ ես ասել եմ, որ դու բարոյական իրավունք չունեք վիրավոր զինվորին այսպես վերաբերվելու։ Այսօր եթե ես անում եմ այդ հայտարարությունը, ես գիտեմ ես ինչի մասին եմ խոսում, հարգելի պարոն Սարաֆյան, իսկ նրա հարստացումը բնականաբար կրկնում եմ, մենք հետաքրքրվել ենք և ինֆորմացիան ձեր կարծիքով, թե երբ է նա կահույքը բերել տեղադրել իր տանը, մենք որտեղից, հոյրատան արջը պահակ չենք նստել, որ տեսնենք երբ է բերել, բնականաբար դա եղել է պատերազմից հետո, բնականաբար դա եղել է զինվորի արյամ ձեռք բերված, որովհետև ես ինքս իրեն առաջարկել եմ, քանի որ ինձ շատ-շատ էին խնդրել դրսից, ես իրեն առաջարկեցի իմ օգնությունը, նույնիսկ իրեն պարզերես անելու համար, եթե իրականում նա պարզ է, նա ժողովրդի աչքին թոզեպ չում, թե գիտեք ինչ կա, այդ աչոտները չեմ կարող ձեզ տալ գումարի ծախսի, որովհետև մայրս մահացել է և 6 ամիս հետո միայն բանկը կտրամադրի, գիտեք ինչ կա, եթե դուք դիմեիք համապատասխան ծառայությունների, դիմեիք ոստիկանություն, ասեք գիտեք ինչ կա, պարոն ոստիկաններ, այսպիսի խնդրի առաջ են կանգնել, մաման մահացել է, ես խնդրում եմ ուղղակի որպեսի ժողովրդի մեջ զինվորի հետ կապված, վիրավորի հետ կապված, այսպիսի չակերտով ասած թյուրիմացումներ տեղի չունեն, ես խնդրում եմ ինձ օգնեք այս հարցում, և ես համոզված եմ և ոստիկանությունը և բանկային համակարգը մոր քարտի հետ կապված, քարտային հաշվարարի հետ կապված կօգներ նրան, այլ ոչ թե հիմա մենք խոսքում նա բոլորին միանշանակ զինվորներին, զինվորի ծնողին, գիտեք, ենքան այդ կարգի ստոր պահվածք, նա հայտարարությունը տարածում, որ զինվորը դիտավորյալ կորցրել է ոտքը կամ ձեռքը, որպիսի դառնա փող մուրալու գործիք։ Հերոս ինք ես ով աղջիկ ջան իրավունք տվե, որ դու այդպիսի բանում մեղադրես կամ վիրավորես, որ բարոյական իրավունքով ով ես ասել, դու երկու տղայի մայր ես, դու վաղը զինվոր ես տալու, չնայած ես համոզված եմ, որ զինվորներին մեկ այլ միջավայրում կդաստիարակեն, որովհետև նրա տեղը միանշանակ լինելու է կանանց գաղութը, միանշանակ ես դրան չեմ էլ կասկացում, իսկ այնտեղ մենք ունենք բազմաթիվ արժանապատիվ մայրեր, արժանապատիվ մայրեր, ովքեր ժամանակի ընթացքում որոշակի սխալ արարքների հետ կապված հայտնվել են գաղութում, ուղիղ աշխատանքային հիմնարկներում, և նրանք որպես որդեգորույս մայրերի սուքը սկացողներ կդիմավորեն օքսին, համոզված եմ, ես դրանում համոզված եմ, այնտեղ արժանապատիվները ավելի շատ են, 1000 անգամ շատ, քան այստեղ դրսում զինվորի փող լափողները, կինթե տղամարդ, էական չի։ Պարոն Հուսեին, անդրադառնանք նաև դատական համակարգին, գիտեմ, որպես իրավապաշտպան շատ հաճախ եք շփվում, հա, այս համակարգի հետ, վերջերս ուշադրության կենտրոնում էր բարձրագույն դատական խորհուրդը, ընդհանրապես դատարանները վնգստացող դատավորներն են ժամանակ առ ժամանակ անդրադառնում, ի վերջո ինչ է կատարվում այս համակարգում և արդյոք այս
ներքաղաքական փլուզված պետական բոլոր ապարատի, հա, փլուզված իրավիճակում դատական համակարգ կարողացավ պահպանել կայունություն։ Գիտեք, դատական համակարգում ես ունեմ բազմաթիվ լավ ընկերներ, լավ բարեկամներ, դատավորներ, արժանապատիվ դատավորներ, որոնց հետ ես ոչ թե միայն իրանց աշխատանքային, այլ նաև ոչ աշխատանքային ժամերին մենք ես մեծ սիրով նրանց հետ շփվում եմ, եւ որպես իրավապաշտպան ես բազմաթիվ խորհուրդներ եմ հարցնում դատավորներից ճիշտ գործունեություն ծավալելու հետ կապված, որպեսզի երբեք ոչ մեկ մեր աշխատանքը կասկածի տա կամ քարկոծելու ինչ որ թիրախ չդարձնի։ Բայց այսօր ես դատական համակարգի կատարած մի արարքից ուղակի շփոթված եմ։ Խոսքը վերաբերում է Արարատի մարզի Արտաշատի նստավայրին, այսօր դատական process-եր։ Ու ես ուզում եմ այդ դատական process-ի հետ կապված ներկայացնել։ Ուրեմն ամբաստանյալների ներկայացուցիչը ներկայացրել էր միջնորդություն, նախ ասեմ, որ խոսքը վերաբերում էր, ես իմ առարկության մեջ հստակ ֆիքսել եմ, սա առարկությունն է, հստակ ֆիքսել եմ, որ խոսքը վերաբերում էր երկու անգամ ավարտին չհաստրած սպանության փորձ, որտեղ առաջին անգամ կիրառվել էր զենք, որսորդական հրացան։ Այսինքն դատափորձագիտական եզրակացության մեջ հստակ ֆիքսված է, որ հագուստի վրա կամ տեղազնության ժամանակ հայտնաբերվել է որսորդական հրաստությանից արձակված է թղթեր, մի խոսքով հետքերը կամ վարուդի հոտը հագուստի վրա կամ պարկուճի հետքերը, ու ի զարմանս ինձ միջնորդությունը ներկայացվեց վաղեմության ժամկետով քրեական հետապնդումը դադարեցնելու հետ կապված, եւ դատախազը առարկություն չբերեց։ Դատավորը գնաց խորհրդակցական սենյակ եւ կասեց որոշում, վճիռ, որ քրեական հետապնդումը դադարեցնեն։ Երբ մենք դուրս եկանք դատարանի դալիճից, բնականաբար մենք բողոքարկելու ենք, բայց ես ուղղակի Արարատի մարզի դատախազության դատախազին տվյալ գործով, դատախազին Ազգանը Սարգսյան։ Ես ընդհանրապես հարց տվեցի, Սպորն Սարգսյան, կարելի է ձեզ մի բան հարցնել։ Այո, լսում եմ։ Սպորն Սարգսյան, ձեր կողմից այսօրվա տարած, վարած արդարադատության այս քայլը ինձ ուղղակի այս շոկային իրավիճակի մեջ թողեց։ Միգուցե դուք գիտեք ուր է հրացանը, որը կրակեց ու չբացահայտվեց։ Այսպես մի անգամից հիստերիկայի մեջ ընկավ, ես ինչ պրովոկացիոն հարց եք տալի, ես ինչ եք ասում, ասի լսի, ինչո՞ւ պրովոկատորը դու ես, ես քեզ հարց եմ տալի, դու պաշտպանում ես միջնորդություն, այսինքն առարկություն չես բերում այն միջնորդության դեմ, որը որ ներկայացնում են քրեական հետապնդումը դադարեցնել, երբ որ այնտեղ կիրառվել է զենք եւ այդ զենքը բացահայտված չի։ Ես էստեղ ուզում եմ ուղղակի բառն դատախազին մի բան անել, էլի հին ասացված կա սրած բզի մասին, զգուշ եղեք, այս բիզը դուք եք սրում, պարոն դատախազ։ Եվ խոսքս ուզում եմ ուղղել նաև գլխավոր դատախազ պարոն Դավթյանին, քանի որ ես ինքս ճանաչում եմ պարոն Դավթյանին, ճանաչում նաև նրա բարեկամներին, որոնք շատ արժանապատիվ, շատ հարգված մարդիկ են, շփվել եմ հետները, շփվում եմ այսօր հետները, պարոն Դավթյան, ձեր ենթական, անկեղծ ասած, ըստ մեր գնահատականի եւ դրա մասին դուք դրա հետ կապված նաեւ մեր կողմից կստանա գրություն, չի համապատասխանում զբաղեցրած պաշտոնին։ Ես չեմ ուզում ուղակի այլ կերպ մտածել, բայց տվյալ դատախազը իր պահվածքով եւ իմ եւ բազմաթիվ տուժողի եւ տուժողի հարազատների բազմաթիվ էսեւի մեծ խումբ մարդկանց մոտ հիասթափություն առաջացրեց արդարադատության հանդեպ։ Կարծում եք այսօր կողմնակալ արդարադատությունը իրականացվում ընտրողի տվյալ հարցի շրջանակներում, ես ոչ թե կարծում եմ, ես որպես ինձ, որպես Այսեր Իսայանի իմ տեսակետը կարող եմ ներկայացնել, որ այո, այո, այս հարցում այո, որտեղ ես հստակ ներկայացնում եմ, ասում եմ, երկու անգամ իրականացված սպանության փորձ, ներկայացնում եմ առարկություն, առարկությունը չի քննարկում նույնիսկ, հասկանում եք, ես ներկայացնում եմ, ներկայացրել եմ դեռևս 19 թվականին միջնորդություն, սա այդ միջնորդությունն է, 2019 թվականի հոկտեմբերի 3-ին ներկայացված միջնորդություն, որտեղ հստակ ներկայացրել ենք, սա բժշկական փաստաթղթերն է, կենտրոնական նյարդային համակարգի խանգարում, լսողական համակարգի կորուստ 42.5%-ով
Եվ պրոտեզավորում։ Տվյալ անձնտուժողը պրոտեզավորվում։ Տեսողական համակարգի մեկ մերթ-մերթ կորուստ։ Եվ դրա հետ միասին քննիչի կողմից կատարված տվյալ ժամանակ դեռևս 18 թվականի դեկտեմբեր ամսին ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում, ի դեպ ասեմ, տվյալ քննիչը հեռացված է ընդհանրապես համակարգից, կրծքա վանդակի առաջինաչ կողոստի վնասվածք, այսինքն կոտրվածք եղել, եւ դրա մասին մնացել են բոլորը, եւ պատկերացնում եք այսօր տվյալ գործը դատավորի թեթև ձեռքով կարճվեց, այսինքն քրեական հետապնդումը դադարեցվեց։ Այստեղ ես ուզում եմ ձեզ նույնպես հարց տալ, բնականաբար մենք մեր կազմակերպությունը մենք միանշանակ ուղարկելու ենք համապատասխան գրություն մեր դիրքորոշումը ԲԴԽ-ին եւ հարց ենք տալու, արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի այսպիսի դատավորների, թե ոչ, որովհետեւ 2 տարի չի քննարկվել դատաբժշկական փորձաքննություն կատարելու, եւ առհասարակ անվաստանյալները չեն հարցաքննվել, գուցե անվաստանյալը, որ զենքը կիրառել էր, ասել թե որտեղ այդ հրացանը, բայց ինչ արեց դատարանը, դատարանը ասեց լավ, ախպերս զենք հայելի, հիմա ինչ անենք, չենք հարցնի ուրա, ու դու էլ մի ասա ուրա, մեկա քեզ չենք հարցրել, դու չես ասել, այսինքն մենք գնացինք քրեական գործը վաղեմության ժամկետով կարճելու, հա, հետամտումը դադարեցնելու, դե զենքն էլ հիմա մի օր աստված գիտի որտեղ կկրակի, ուր է այդ զենքը, դատարանում եւ վկայի կողմից, վկայի կողմից դատավորը հրապարակել է վկայի ցուցմունքը, որ այո, զենքը կրակվել է, դատարանում տուժողը ներկայացրել է դրվագը ամբողջությամբ, կրկնում եմ, հագուստների վրա կա հետքերը կրակված զենքի թողած, եւ դեպքի վայրում տեղազնության ժամանակ ձեռք են բերվել իրեղեն ապացույցներ կրակից հետո մնացած հետքերի, եւ գործ կարճվում է, այս սա խոսում է արդարադատության մասին։ Սա կոնկրետ մեկ օրինակ է, ինչ է կարծում, ամբողջ համակարգում է նույն իրավիճակը, թե… Ուրեմն ես ուզում եմ անդրադառնալ դատարանի կողմից կատարված բազմաթիվ ռիպումների, բազմաթիվ, այսօր մենք ունենք ցավալի դեպք, ոչ թե ցավալի, այլ ամոթալի դեպք, խոսքը վերաբերվում է դատարանի կողմից, հիմա տեսեք, ես այդպես էլ անվանել եմ դեպքը, մենք երևի մի առանձին դրվակով տա աստված կլինի, որ կանդրադառնանք Մայր Թերեսան Արմավիրի մարզից, ուրեմն Արմավիրի մարզում տեղի ունեցած դրվագներից մեկը, որտեղ միայն մեկ դրվագով նույն դատավորի մոտ մեկ վարույթով անցնում է, եթե չեմ սխալվում, 6-ը պատասխանող, մեկ հայցվորի, դա միայն մեկ գործով, եւ այստեղ մենք գործ ունենք մի քանի տարբեր գործերի, ընդհանուր պատասխանողների թիվը, եթե չեմ սխալվում, 2 տասնյակից ավել է, եթե ոչ 3 տասնյակից, ստացվում է, որ ինչ որ մի տիկին պարտքով գումար է բաժանում ժողովրդին, տեսնում եք, ինչքան բարի, ինչքան բարի, ինչքան սրտացավ, կողքից որ լսենք, ասեմ, վայ, տեսեք, էս ինչ հրաշք տիկին էր, այնքան փողա պարտքով տվե ժողովրդին, եւ ինչն է վատը, նույնիսկ այսօր մենք կանգնած ենք, բոլոր պարտքով գումար վերցնողները ունեզրկվել են, հարգելի պարոն Սարաֆյան, ունեզրկվել են, դատարանը վճռակացրել, որ հոգուտ տոկոսով փող տվողի, ինչպես ժողովրդին ասում, բոլոր պատասխանողները ասում, որ նա վաշխարվի եւ գումար վերցրել են տոկոսով, մարդիկ հատուցել են իրանց զգույքով։ Պարոնիս, այն սա ունի պարզ պատասխան, թող չվերցնեին այդ տոկոսով գումարը։ Համաձայն եմ ձեր հետ, դա ունի երկրորդ պարզ մեկնաբանությունը, թող դատավորի մոտ որպես արդարադատությունը իրականացնող մարմնի եւ վերջում արդարադատ վճիռ կայացնողի, թող դատավորը կանչեր համապատասխան ծառայություններին ու ասել, գիտեք ինչ կա, այ հիմա, քանի որ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով մենք ունենք վաշխառությունը որպես այդպիսին, հա, քրեականացնող հատուկ հոդված եւ դատապարտող հոդված, թող կանչեր, ասել, գիտեք ինչ կա, այ մեր դատարանում մի հոգի հայցվորա 30 հոգի պատասխանող,
Այստեղ խոսքը գնում է չի կար, այսինքն կասկածի տակ դնեին եւ կհիմնավորեին ես համոզված եմ, որ կերկնում եմ արմարիդի ոստիկանությունում միաժամանակ չնացկանայի ոստիկանության բաստողումը, չի հնարավոր չի որ այդ շշուկները չլինեին։ Իսկ այստեղ եթե մենք անդրադառնանք որ դրա հետ կապված եղել է նաեւ բողոք, սակայն կարճ ժամանակ հետո բողոքողները իրենց բողոքից հրաժարվել են, դրան նույնպես կա պարզ պատասխան, որովհետև մեր գիշերվա ընթացքում բազմաթիվ ցուցմունքներ են փոխվել թեթև ձեռքով, հետաքննիչի կամ քննիչի կամ չգիտեմ այլ ծառայության, թե թաղայինի թող, հիմա այստեղից ես սա հայտարարում եմ, թող լինի որպես հաղորդում, ուրեմն Վանան գյուղում աննման Ավետիսյանին պատկանող երկու երկհարկանի տունը, երկու երկհարկանի տուն, դահակի միջոցով վաճառվել է ընդամենը 2,100,000 դրամով, նորմալ է գնահատում։ Սա դահակի խնդիրն է արդեն։ Ոչ, միայն դահակինը չի, առաջի հերթին սա դատարանի խնդիրն է, հարգելի պարոն Սարավյան, որովհետև դատարանը պետք է կատարել իր առաջի քայլը, նա պետք է կասկածի տակ դնել հայցը առաջի հերթին, հայց իր ամբողջ բովանդակությամբ պատասխանողների եւ համապատասխան ծառայությունների հետ դատարանը պետք է կանչեր ասել, գիտեք ինչ կա, այ ստացել եմ մի փաստաթուղթ, որը բազմաթիվ կասկածանքներ այի մեջ հարուցում, հա հասկացանք, ես վերջում սենց մուրճը խփեմ, որոշումը կայացնեմ, կա փաստաթուղթ, որ պարտքա, կա բան, կա, բայց այստեղ մարդկանց լենականի մեծ երկրաշարժի օրերից սկսած դոմիկում, տնակում շարժական ապրողը զրկվել է շարժական տնակից, իր տնամերձ հողամասի վրա հիմ կառուցածը զրկվել է տվյալ տնամերձից ու իր հիմքից, մարդիկ լքել են Հայաստանը եւ գնացել են Հայաստանից, եւ այստեղ ստացվում է որ այո թող չվերցնեին, լավ եթե անձը այս պայի դրությամբ, քանի որ խոսքը վերաբերվում է հատուկ ուզում եմ մատնանշել, եւ ես համոզված եմ որ տա աստված որ մի այդպիսի շատ կարճ բայց հաղորդման տիպով ցանկացած հարթակում ես կբարձրացնեմ, հա մարդկանց երեխաները հայտնում են հիվանդանոցներում, տվյալ պահին անձին ոչինչ չի մնում անել, քան գումար վերցնել, եւ նա առհասարակ թե որտեղից ալնելու այդ գումարը կամ քանի տոկոսով, նրան չի հետաքրքրում, գլխավորը իր ընտանիքի անդամի կյանքը փրկելն է, եւ մենք ունենք դեպքեր որ տվյալ մարդիկ այո գնացել են գումար են վերցրել որպեսզի հիվանդանոցում վճարում կատարեն։ Եթե այդ տվողն էլ չլիներ, պարոն Իսայան, պատկերացեք ինչ կլիներ։ Գիտեք ինչ կա, այսօր հարգելի պարոն Սարավյան, այսօր մենք ունենք Հայաստանում մեկ շատ ցավոտ խնդիր, մոտ 1.5 տարի առաջ Արմավիր բժշկական կենտրոնից ես ինքս, քանի որ դիմել էին, ես ինքս մասնակից եմ եղել մի տարեց կնոջ մոտ 90 տարեկան հասակում Արմավիրից շտապօգնությունով հանրապետական հիվանդանոց տեղափոխելու պրոցեսին, երբ որ մենք բերեցինք հիվանդանոց, պատկերացրեք 90 տարեկան կինը պետք է վճարի ծառայության համար, որտեղից, ինչ անեն, թող են տատին մեռնի հիվանդանոցում, ես այնտեղ խոստացա, ուղակի խոստացա, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հիվանդանոցի փոխտնօրենին, որ ընդառաջ գնաց մեր խնդրանքին եւ պնմանը, բայց ես զանգել եմ նույնիսկ թեժ գից եւ ասել եմ, եթե տատին չպարկասնեմ բուժման, ես ձեզ խոստանում եմ, որ առողջապահության նախարարության բակ կբերեմ դագաղի կափարիչ եւ այդ անդամալույց, այդ հիվանդ տատիկին, ես ձեզ խոստանում եմ, այսինքն ես գնացի պրովոկացիայի, տատիկին պարկացրեցին, տատիկը դրանից հետո 8 ամիս ապրեց, հիմա հարց, քանի 100 այդպիսի, քանի 1000 այդպիսի տատիկ պապիկներ մենք ունենք, թոշակի հույսին ապրող միայնակ մարդիկ, որոնք ունեն դրա կարիքը, ասեմ ավելին, հենց հիմա մեծամորի տնակներում հիվանդանոցին հարակից 3 լուսաբանում է եղել, մեր լրագրողներից շատ հարգված, շատ իմ կողմից շատ հարգված գնացել, նկարել է, լուսաբանել է, եւ պատկերացնու եք, քանի որ պապիկը ոչ ոք չունի Հայաստանում եւ պապիկը չունի ֆինանսական հնարավորություն, պապիկին հիվանդանոց չեն ընդունում, նորմալ եք վերաբերվում, 86 ամյա Ռաչիկ Հարությունյան, եթե չեմ սխալվում, ազգանը կամ Հարությունյան կամ Հովանեսյան, մեծամորի հիվանդանոց չի տեղափոխվել, որովհետև նա չունի վճարելու հնարավորություն, ձեռքերն ու ոտքերը ցրտահարված են, ամբողջ ձմեռն անցկացրել է մեկ ներքնակի, մեկ
անկողնային այդ բանի վրա, ներքնակի վրա ու ազյալով ծածկված։ Իսկ այս վերջին նկարանման ժամանակ, երբ որ երեք Արմենիան է գնացել նկարել, Արմենիա հեռուստաընկերությունը պապիկը երկու օր էր հաշ չեր կերել, որտեղ ով որ նրան կերակրում է, տանը չի եղել։ Ուղղակի մի օրով բացակայել է։ Եվ սա դուք ո՞նց եք գնահատում։ Ինչ պետք է արդի Հայաստանում։ Հայաստանում պետք է թոշակառուների հետ կապված միանշանակ առողջապահության նախարարությունը տա աստված արդեն նորընտիր ազգային ժողովով հատուկ օրենք պետք է մշակվի նմանատիպ անձանց թոշակառուներին միանշանակ անվճար բուժ սպասարկում իրականացնելու, բուժ ծառայություն տրամադրելու։ Դուք վերադարձաք օրվա թեմային, ինչ կասեք արտահերթ ընտրությունների մասին եւ արդյոք սա լավագույն լուծումն է ստեղծած իրավիճակի։ Գիտեք, իմ պահանջը դեռևս նոյեմբերի այդ խայտառակ կապիտուլացիայի օրվանից, նոյեմբերի 9-ից հետո իմ դիրքորոշումը մեկն է եղել. Վարչապետի աթոռ զբաղացնողը պետք է հեռանա։ Եվ բնականաբար, եթե նա հեռանում է, ձևավորում է նոր կառավարություն, այստեղ գուցե շատերն ասեն, իսկ ինչի Վազգեն Մանուկյան, իսկ ինչի էս մեկ, իսկ ինչի, հարցը անձի մեջ չի, հարցը ստեղծված իրավիճակից դուրս գալու մեջ է։ Եվ ինչքան շուտ մենք դուրս գանք այս իրավիճակից, այնքան շուտ մենք կհզորանանք։ Ինչի համար կհզորանանք, որովհետև եթե այսօր ներկա իշխանության ներկայացուցիչները չեն կարողանում հակադարձել, պատասխանել թուրք-ադրբեջանական հրապարակումներին, թե կլինի դա Էրդողանը եւ թե կլինի Ալիևը, նրանց հեգնական խոսքերին, անկեղծ ասած, առաջինը ես եմ եղել, ով անդրադարձել է Ալիևի կողմից կատարված հայտարարությանը, որ հայը ֆաշիստական երկիր է եւ նա չպետք է բանակ ունենա։ Առաջի անդրադարձը ինն է եղել։ Ես կոչ եմ արել ստեղծել հայ եզդիական համատեղ սպառազինված ստորաբաժանում պաշտպանության նախարարության կազմում, որը կլինի վախ ու սարսափ տարածաշրջանում, թե թուրքերի, որը ՆԱՏՕ երկրորդ զորաբանակն է, եւ թե ադրբեջանի զորքերի համար, եւ ոչ ոք իրավունք չունի ծիծաղալու իմ երկրի վրա, իմ հայրենիքի վրա, իմ Արցախ աշխարի վրա։ Դուք այս մի հարցում շատ լավատես եք պարոն Իսայան կապված բանակի հետ, հա։ Հիմա ինչպես եք տեսնում մեր բանակի հնարավորությունները եւ արդյոք ձեր ասած նույն զորամիավորումը եւ այլն գնալու է ռևանշի, թե պաշտպանելու է այն, ինչ դեռ մնացել է մեզ, այսպես ասած։ Գիտեք ինչ, հարգելի պարոն Սարաֆյան, հարցը շատ տեղին էր, հարցի համար շնորհակալություն։ Մեր բաժնակը միշտ եղել է հզոր։ Ես ուղղակի կխնդրեի բոլոր նրանց, ովքեր որ ասում են բանակը այս չի ունեցել, այն չի ունեցել, ուղղակի դնեն եւ նայեն բոլոր այն կադրերը, որոնք վերաբերվում են նոյեմբերի 9-ից հետո դիրքերում, պոստերում թողած այն ամբողջ զինտեխնիկային, ինչ որ մենք ուղղակի թողեցինք ճշնամուն եւ դուրս եկանք։ Մեր բանակը միշտ եղել է մարդունակ եւ հզոր, ուղղակի թե ինչի համար բանակին խեղճացրեցին, դա ես համոզված եմ, որ կպարզվի, եթե չպարզվի այսօր, կպարզվի մոտ ապագային, որովհետև ես ինքս պահանջատերն եմ բացահայտելու եւ պատժելու բոլոր պրովոկատորներին, բոլոր դավաճաններին ու դավադիրներին, անկախ նրանց պաշտոնից, անկախ նրանց կոչումից, անկախ նրանց քաղաքական պատկանելությունից ու հայացքներից եւ անկախ նրանց գենդերային պատկանելությունից, որտեղ այստեղ մենք ունենք էլի գենդերային պատկանելության sense-ը, դաշտ են ողողը եւ մեր սուրբ հայրենիքը վերածում են ուղակի Սոդոմ Գոմորի։ Աստված պատժեց Սոդոմ ու Գոմորը, այսօր Հայաստանը տանում են Սոդոմ Գոմորիզմի, եւ սա ամենացավոտը, սա ամենաահավորն է։ Ինչ վերաբերում է բանակին, ես հպարտանում եմ իմ բանակով։ Ես ցավում եմ բոլոր նահատակների համար։ Ես ուղղակի աղերսում եմ, ասում, որպեսզի տուն վերադառնան անհայտ կորածներն ու գերինկասները։ Իսկ կոնկրետ բանակը, բանակն իմ տարերքն է։ Եվ հիմա ես պայ դրությամբ ես ավելի շատ լծված եմ կոչերով եւ
մի քանի օրից հերթափոխի կգնա եւս մեկ հայեզդիական համատեղ ջոկատ նրանց կփոխարինի եւս մեկը եւ մենք սպառազինվելու ենք ու հզորանալու ենք մենք ոչինչ չունենք թողնելու ճշտամուն որովհետեւ եթե կան մարդիկ ցավոք սրտի կան մարդիկ որոնք շուշին համարում են շուշա ոչ դա պատմական շուշին է եւ թող բացեն ու կարդան պատմությունը շուշիի հիմնադրման օրվանից սկսած ով հիմնադրեց ով դեր կանգնեց որ տարածաշրջանի մայրաքաղաքում ասա պատմության մեջ մանրամասն կա եթե խնդրեք ես ես կտրամադրեմ նաեւ նյութերը հադրութը մերն է նա չի կարող երբեք մնալ ճշտամունը զանգեզուրը մերն է գիտեք մի քանի օր առաջ ես երբ որ դիրքերի այցելությունից մեր ջոկատի տղաների այցելությունից հետ էի վերադառնում իմ համար իրոք շատ ցավոտ էր ես որոտանը ես ապրել եմ որոտանով հավատում եք որոտանը իմ համար եղել է երազանքների մի վայր որտեղ կարելի է ամառը թեկուզ վերցնել մի փոքր վրան ու գնալ մի 15 օր ուղակի ապրել որոտանում ընտանիքները հյուրընկալ են շնորհակալ եմ ասում բոլորի հետ շատերի հետ եմ շփվել բայց ապրել դու քո որոտանում, քո վրանում, այդ անտառներում, այդ բնության մեջ, ու այսօր ինչ որ մեկ որոշեց, որ որոտանը մերը չի։ Այսինքն որոտանը նժդեհի պաշտպանած Զանգեզուրի տարածքը չի։ Ես աբսուրդ, աբսուրդ, աբսուրդային իշխանությունը գնաց դրան։ Միանշանակ մեր տարածքները չպտի մնան ոչ մեկի։ Դա Հայաստան է, դա Արցախ է, իսկ Հայաստան ու Արցախը դա իմ հայրենիքն է եւ իմ տունն է, եւ ես նվիրյալն եմ Արցախի ու Հայաստանի հզորացման գաղափարախոսության։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։